Մի նախանձիր չարամիտներին և ոչ էլ նրանց, ով քեզ անօրենություն են գործում, քանզի նրանք խոտի պես իսկույն կչորանան, դալար խոտի պես արագ կանցնեն։ Հույսդ դիշ տիրոջ վրա ու բարություն գործիր, բնակվիր երկրում և արածիր նրա ընդարձակության մեջ, պաղատիր տիրոջը և նա քեզ կտա սրտիդ ուզածները։ Հայտնի դարձրու քո ճանապարհները տիրոջը և դիր հույսդ նրա վրա։ Նա այնպես կանի, որ արդարությունդ երևա ինչպես լույս և իրավունքդ ինչպես ցերեկ։ Հնազանդ եղիր տիրոջն ու ծառայիր նրան, մի նախանձիր նրանց, որոնց ճանապարհը նշավակելի է, ոչ էլ այն մարդուն, որ անօրենություն է գործում։ Դադարիր բարկանալուց, հանդարտվիր սրտվածությունից և մի նախանձիր չարամիտներին։ Չարագործները շուտով կվերանան, իսկ տիրոջն սպասողները կժառանգեն երկիրը։ Եվս մի փոքր ժամանակ, և այլևս ամբարիշտ չի մնա, կփնտրես նրա տեղն ու չես գտնի։ Իսկ ովքեր հեզ են, նրանք կժառանգեն երկիրը և կզվարճանան մեծ խաղաղության մեջ։ Մեղավորը հետապնդում է արդարին և իր ատամներն է կրճտացնում նրա վրա, բայց Տերը կծիծաղի նրա վրա, քանզի նախապես գիտե, որ հասել է նրա օրը։ Մեղավորները սուր քաշեցին և լարեցին իրենց աղեղները աղքատին ու տնանկին հարվածելու, սրտով խոնարհներին սպանելու համար։ Նրանց սրերը կմխվեն իրենց սրտերը և նրանց աղեղները կփշրվեն։ Արդարի քիչն ավելի լավ է, քան մեղավորների մեծ հարստությունը։ Ամբարիշների բազուկները կխորտակվեն և Տերն արդարներին հաստատ կպահի։ Նա գիտե անմեղների օրերը, նրան ժառանգությունը հավիտյան կլինի։ Փորձանքի ժամանակ նրանք ամոթով չեն մնա, իսկ սովի օրերին կհագենան։ Արդ մեղավորները կորստյան կմատնվեն, և տիրոջ թշնամիներն իրենց փառքիով վերելքի ժամին կսպարվեն, ինչպես ծուխն է սպարվում։ Մեղավորը հոխ է առնում ու չի վճարում, իսկ արդարը ողորմում է ու տալիս։ Ովքեր օրհնում են տիրոջը, կժառանգեն երկիրը, իսկ ովքեր անիծում են, կջնջվեն տիրոջ ձեռքով։ Տերն ուղում է այն մարդու ընթացքը, ով շատ է սիրում իր ճանապարհը։ Եթե անգամ նա սայթաքի, չի կործանվի, քանզի Տերը բռնել է նրա ձեռքը։ Մանուկ էի ես և ծերացա, բայց արդարին արհամարված չտեսա, կամ նրա զավակին հաց մուրալիս։ Ամեն օր նա ողորմում ու փոխ է տալիս, նրա սերունդը հավիտյան օրհնյալ կլինի։ Խուսափիր չարից ու բարություն արա, և հավիտյան կապրես երկրի վրա։ Տերը սիրում է իրավունքը և իր սրբերին երեսի վրա չի թողնում, այլ հավիտյան պահպանում է նրանց։ Անորենները կքշվեն, կգնան միասին, և ամբարիշտների սերունդը կոչնչանա։ Իսկ արդարները կժառանգեն երկիրը, և հավիտյանս հավիտենից կբնակվեն նրա մեջ։ Արդարի բերան մի մաստություն է բարբարում, իսկ լեզուն արդարություն է խոսում։ Նրա սրտում իր աստծո օրենքն է, ուստի նրա երդն անսայթակ կլինի։ Մեղավորը նայում է արդարին և ձգտում սպանել նրան, սակայն Տերը նրա ձեռքում չի թողնի նրան և դատաստանի ժամանակ նրան չի դատապարտի։ Սպասիր տիրոջն ու պահիր նրա ճանապարհները, նա քեզ կբարձրացնի երկիրը ժառանգելու, և դու կտեսնես մեղավորների կործանումը։ Տեսա ամբարշտին մեծացած ու բարձրացած ինչպես Լիբանանի մայրիները, ես մոտով անցա և ահա նա չկար, փնտրեցի ու նրա տեղը չերևաց։ Անարատ ապրիր,
եւ նայիր արդարությանը, քանզի խաղաղասեր մարդը ժառանգություն կունենա, անորենները կքշվեն կգնան գլխովին եւ ամբարիշտների սերունդը կորստյան կմատնվի։ Արդարների փրկությունը Տիրոջից է, նեղության ժամանակ նա է նրանց օգնականը։ Տերը կօգնի ու կփրկի նրանց, կազատի մեղավորներից ու կպահպանի նրանց, քանզի նրանք իրենց հույսը դրել են նրա վրա։